Անուն Հոր և Որդու և Սուրբ Հոգու, Ամեն։ Սիրելիներ, բոլորիս շնորհավորում ենք այս համազգային տոնի կապակցությամբ։ Իրոք մեծ ուրախություն է, որ մենք այս երկու օրա տոնում ենք ազգովի։ Ես չգիտեմ, թե շատ մարդիկ ինչպես են հասկանում այս տոները, բայց մեր հայ ազգի համար սա ամենակարևոր տոներից մեկն է։ Գիտեք, այսօր շողակաթի օրն է, հա, մեր Սուրբ Էջմիածնի տոնն է, և երեք մենք նշում ենք Գրիգոր Լուսավորչի, չէ՞, երգը Խոր Վիրապից, սիրելիներ։ Այսօր մեր երեխեքին էի պատմում, թե ինչ կարևոր օր է, ինչի համար ենք մենք գնում Էջմիածին, կամ ինչի ենք գնում եկեղեցի, և պարկ ասում, որ այսօր բազմաթիվ մարդիկ կային, ուխտավորներ կային, տարբեր տեղերից եկած, և այդպես ցնծությամբ, ուրախությամբ տոնում ենք Մայրաթոր Սուրբ Էջմիածնի տոնը։ Գիտեք, երբեմն մարդիկ ասում են, ամեն տարի մենք նշում ենք այս տոնը, կամ ամեն անգամ մենք նույն բաներն ենք քարոզում, ինչի է եկեղեցին այս բանը անում։ Եվ շատերը կարծես թե աղոթքի գալով կամ եկեղեցի գնալով միշտ փորձում են նոր բաներ փնտրեն, բայց եկեղեցին 2000 տարի և ավել անընդհատ նույն բանն է քարոզում, սիրելիներ։ Եկեղեցին անընդհատ քարոզում է նույն ավետարանը, կոչ ուղելով, որ մարդկությունը դարձի գա ապաշխարի, հաշտվի իր ստեղծող Արարչի հետ, Աստծո հետ, Հիսուս Քրիստոսի հետ, սիրելիներ։ Եվ գիտեք, անցած քարոզը շատ սքանչելի մի պատգամ էր և կոչ էր ուղված մեզ բոլորիս, որ մենք մեր կյանքերը նորոգենք, մենք կարողանանք Աստծուն նորովի ճանաչել, մենք կարողանանք մեղքը, չարիքը, Աստծուն հակառակ կյանքը մի կողմ թողնենք և Քրիստոսի ուզած ճանապարհներով քայլենք։ Գիտեք, ամեն անգամ եկեղեցին քարոզում է նույն բանը, որովհետև առաքյալների ժամանակվանից մինչև հիմա անընդհատ նոր մարդիկ էին ավելանում եկեղեցու մեջ։ Կարող է տարիներով եկող քրիստոնյաները մտածեն, դե այս բանը գիտեմ, այս պատմությունը լսել եմ ամեն անգամ, բայց չէ, որ մեր մեջ մարդիկ կան, որոնք առաջի անգամ են գալիս, մարդիկ կան, որոնք նորադարձ են, կարիք ունեն զորանալու, աճելու, և դրա համար եկեղեցին միշտ կոչ է անում, միշտ քարոզում է, միշտ ասում է, որ մենք կարողանանք Աստծո ուզած այս ավետարանից չշեղվել և ապրել։ Այսօր խոսելու ենք եկեղեցու մասին, քանի որ շողակաթի տոնն է, սիրելիներ, մի քանի հասկացություններ ես կուզեմ, որ մեր մեջ հստակ լինի, որովհետև երբեմն անգամ տարիներով աղոթքի գնացող, եկեղեցի գնացող քրիստոնյաները, երբեմն այս եկեղեցի հասկացողությունը կամ եկեղեցի բառը շատ բաների հետ խառնելով մենք հաճախակի հայտնվում ենք տարբեր թուրիմացությունների մեջ։ Ես հիշում եմ մեր մեծահասակ քույրերը կամ մեր տատիները, ես այդ ժամանակ դեռ քրիստոնյա չէի, այդքան էլ չգիտեի եկեղեցին ինչ է, բայց մեր մեծերը, տատս միշտ ասում էր, եթե մի բան պետք է երթվար, ոչ մի բան չգիտեր, ասում էր խաչ, ասում էր, տատ ջան, ես ինչ ես երթվում, խաչը ինչ է յանի, ինքը որ ասում էր խաչ, նշանակում է դրանից ենքում էլ բան չկա, այսինքն հասկացի, որ ես ճիշտ եմ ասում, և ինչն էր հետարքիրը, որ ասում էին եկեղեցի չէ ասում, արի ժամ գնա, ասում եմ, տատի ջան, ժամը որն է, մեծահասակ մարդիկ եկեղեցիները դիտում են որպես ժամ, հետո հասկացա ինչ են այդպես ասում, ինչ են եկեղեցուն ասում ժամ, որովհետև այդ ժամանակ գյուղերում, երբ որ զանգը հնչում էր աղոթքի, հակամ մարդկանց մեջ մնացել էր այս բանը, և շատ անգամ եկեղեցիները, մեծահասակ քույրերը, եղբայրները ասում էին գնանք ժամը։ Ուրեմն, սիրելիներ, հունարենից թարգմանած եկեղեցի բառը նշանակում է «Էկլեսիա» բառն, որ նշանակում է հավատացյալների համախմբությունը։ Եվ Քրիստոսի եկեղեցին սա, սիրելիներ, մարդկանց, կենթանի մարդկանց, Քրիստոսին հավատացող մարդկանց այս համախմբությունն է։ Առաջին իմաստը, որ մենք եկեղեցի ասելով հասկանում ենք, սա հավատացյալների բազմությունն է։ Ինչ ենք ասում ընդհարական կամ տիեզերական եկեղեցի, կաթողիկե եկեղեցի, հա, սա նույն ընդհարական եկեղեցին, այսինքն
համայն աշխարի մեջ սփռված հավատացյալների համախմբությունը, հա մենք ասում ենք ընդհանրական եկեղեցի։ Եվ գիտեք, հայ ազգի համար սա շատ կարևոր տոն էր շողակաթը, որովհետև լուսավորիչ հայրապետը տեսնում է, թե ինչպես Աստծո շողը կաթալով էջմիածնի այդ հատվածում եւ հրահանգ ստանում լուսավորիչը, որ այստեղ պետք է կառուցվի նոր ուխտի տաճարը։ Եվ գիտեք, չգիտեմ ձեզանից ովքեր են գնացել մայր տաճար, հատկապես այդ խորանի տակ գտնվող այդ տեղը, որտեղ Մեհյանն է եղել, որտեղ հայրս, երբ որ այդ ժամանակ շատ բազմաստված եւ ամեն տեսակ բաների հավատում էինք, պաշտում էինք, ճիշտ հենց այդ տեղի վրա կառուցվեց մայր տաճարը։ Ես որ փոքր էի, երբ որ գյուղ էի գնում միշտ, մեր մեծերին ասում էի, «Պապի, ես ինչ են եկեղեցին տարել, այն սարի գլխին սարքել»։ Ինչու են տարել այն զորերի, ղռերի, չգիտեմ որտեղները եկեղեցիներ են սարքել։ Լավ, մի հարմար տեղ չկար կառուցեին։ Բայց հետո երբ որ քրիստոնյա դարձա, երբ որ սկսեցի որոշ գրքեր ընթերցել, նամանավատ մեր եկեղեցու հայրերը շատ սքանչելի են բացատրում, որ ասում են այդ ժամանակ մարդիկ, երբ որ եկեղեցիներ են կառուցել, միշտ աղոթքով են ավել։ Եվ ընտրել են հարմար տեղը, եւ հատկապես այն տեղերը, որտեղ աղոթքով Աստված ցույց ա տվել, թե երկրի ընդերքից ինչպես են չարի զորությունները, դիվային զորությունները դուրս եկել եւ լցվել Հայաստան աշխարի մեջ, ճիշտ այդ տեղերը կարծես թե Աստծո նոր ուխտի այս տաճարը կառուցելով, հա, եկեղեցիները հիմնելով, այդտեղից արդեն աղոթքի օրհնությունն ա լցվում Հայաստանի մեջ։ Դիվային այդ զորության բերանը կարծես թե փակում ա Աստված եւ թույլ ա տալիս, որ այդտեղից օրհնությունը լցվի մեր երկրի մեջ, նաեւ մեր ընտանիքների եւ մեր կյանքի մեջ։ Ուրեմն տեսնում ենք, սիրելիներ, այդ ժամանակ շատ կարևոր բաներ են կատարվել։ Եվ շատ մարդիկ ասում են, դե ես ոչ մի բան չեմ տեսնում, ինչ տեսնում եմ, դրան եմ հավատում։ Ոչ։ Այսօր իրականության մեջ այդ հոգեվեն աշխարը կա, եթե Աստված մեր հոգու աչքերը բացի, մենք այնպիսի բաներ կարանք տեսնենք, որ կարանք մի վարկյանում չորանան։ Եվ եթե Աստված, պատկերացրեք, մի անգամից մեր մեղքերը մեր աչքի դեմ դնի, մենք ի՞նչ կլինենք։ Օրվա մեջ մենք եկել հասել ենք այստեղ, մենք երկինք են գնալու եւ հետո իմանանք, թե ինչ որ տեղից աղոթքի գալու ճանապարհին ինչքան փորձանքներից է Աստված մեզ պահել, որ մենք չենք էլ հասկանում, չենք էլ կարող բացատրել, սիրելիներ։ Ուրեմն առաջի բանը, որ մենք տեսնում ենք, սիրելիներ, սա քրիստոնեական եկեղեցին ինչ է իրենից ներկայացնում, Քրիստոսի վարդապետությամբ համախմբված անհատների ամբողջությունը։ Եվ մեզ բոլորիս կապողը ի՞նչն է, հաղորդությունը, Սուրբ հաղորդությունը, որ ամայն աշխարի մեջ Քրիստոսը իր մարմինն ու արյունը տալով մեզ, մենք դառնում ենք մեկ Քրիստոսի մեջ։ Ուրեմն առաջի իմաստը ավետարանով, երբ որ մեզ հայտնվում է եկեղեցի բառը, հասկացողությունը, որ շատ անգամ մենք զրուցում ենք մարդկանց հետ, մենք պետք է ճշտենք, թե ի՞նչ իմաստ է հասկանում մարդը այդ բառը ասելով, ի՞նչ է հասկանում այդ բառի տակ։ Ուրեմն սիրելիներ, եկեղեցի կոչվում է առաջինը, ասեցին, մարդկանց, հավատացյալների բազմությունը։ Երկրորդ իմաստը եկեղեցու, սա մենք ամեն մեկս, մարդ անհատը ինքն է, որովհետև Աստծո խոսքը ասում է, դու Սուրբ Հոգու տաճար ես եւ Աստծո հոգին բնակվում է ձեր մեջ։ Ուրեմն մեզանից ամեն մեկը, սիրելիներ, ամեն մեկս անհատական վերցրած, մենք կարող ենք դառնալ Աստծո բնակության վայր, Սուրբ Հոգու տաճար։ Եվ ոնց որ Աստվածամայրը, սիրելիներ, Հիսուս Քրիստոսին մարմնապես կրեց իր որովայնի մեջ, ճիշտ այդպես էլ մենք Հիսուսին հավատքով ենք մեր մեջ կրում եւ դառնում ենք Աստծո Սուրբ Հոգու տաճար, սիրելիներ։ Սքանչելի մի խորհուրդ, սքանչելի մի բան, որ Աստված այսօր մեր հետ է։ Գիտեք, երբ որ մենք գնում ենք ավետարանը քարոզելու կամ Աստված ասում է, գնացեք ու ես ձեզ հետ պիտի լինեմ, ուր էլ որ գնալ, հիշեք, Սուրբ Հոգի Աստվածը մեր մեջ է եւ ինքը մեզ առաջնորդում է, մեզ կրատում է, մեզ սովորեցնում է եւ օգնում է, որ մենք մեր կյանքի մեջ կարողանանք ճիշտ ապրել։ Երրորդ նշանակությունը, սիրելիներ, սա քարեղեն շինություններն են, տաճարներն են, եկեղեցի բառի իմաստը։ Երբեմն մեր հարանվանում քուր եղբայրները կամ շատ անգամ տարբեր քրիստոնյաներ ասում են, ինչ կարիք կա
գնալ եկեղեցի։ Շատ կներեք, ինձ համար որպես հայ ազգի ներկայացուցիչ, որպես այս ազգի մի մասնիկը, երբ որ ես նայում եմ իմ երկրի պատմությունը եւ կարդում եմ, թե ինչպես է մեր ազգը դարձի եկել եւ աշխարհով մենք ասում ենք առաջի ազգն ենք, իմ սրտին շատ ցավ է, երբ որ մի հայորդի կառնում ասում է, ինչ կարիք կա ես գնամ եկեղեցի։ Շատ ցաներ եմ տանում։ Գիտեք ինչի՞, որովհետեւ շատ մարդիկ, այդ թվում նաև այդ մարդիկ չեն հասկանում, թե ինչ են ասում։ Այդ մարդիկ լավ չեն կարդացել ավետարանը եւ չգիտեն ինչ են իրեն խոսում։ Ուրեմն, երրորդ իմաստը եւ նշանակությունը սա Աստծո տաճարն է, քարեղեն շինությունն է, որտեղ հավաքվելով մենք պաշտում ենք մեր Տիրոջը։ Երկրորդ բանը, երբեմն մարդիկ այս նոր ուխտի տաճարները, սիրելիներ, անգամ քրիստոնյաներից շատերը շփոթում են հին ուխտի տաճարների հետ։ Ասում են, դա փարիսեցիական շրջանն է, չգիտեմ, քահանաները դրանք հին ուխտի քահանաներն են, ասում են, մի րոպե, ես ինչ եք խոսում։ Ո՞նց է։ Մենք գիտենք, որ նոր ուխտի տաճարը Հիսուս Քրիստոսին ենք հավատում մենք։ Եվ շատ քրիստոնյաներ չակերտավոր, մինչև այսօր հավատացեք, մտածում են, թե այդ նոր ուխտի տաճարում մենք անասուն ենք զոհում։ Այս վերջերս մի քրիստոնյայի հետ էի խոսում, ասում եմ, կներեք, դա ճիշտ է, որ առաքելական եկեղեցում ոչխար են զոհանում։ Ասի, ես այդ եկեղեցուցը մտած բան չգիտեմ։ Ումից ես լսել։ Ինչ որ մեկից։ Ասի, բարեկամ, եթե ինձ պետք է մի բան ճշտեմ, ես գնում եմ տվյալ բնակավարի մեջ, ինչ որ մեկին ծանոթ կամ աշխատող, ինչ որ մեկին հարցնեմ, տեսնեմ այդպիսի բան կա թե չէ, ուրիշ մեկի ասածը ես ուր եմ հիմք ընդունում ու այդպես բոլորին պատմում, որ գիտեք, առաքելական եկեղեցին զոհանում։ Էս ի՞նչ նոր բան է։ Եվ երբ որ մարդկանց խոսում բացատրում ենք, որ սա նոր ուխտի տաճար է, ոչ թե հին ուխտի տաճար, մարդը ասում է, բայց չեմ իմացել։ Այո, մենք շատ խեղճ կլինենք եւ խեղճ էլ կմնանք, եթե մեր այս հայրերի ժառանգությունը, ինչը որ իրանք պահել են լուսավորչից մինչև մեզ եկել հասել է, մենք այս բաներին, որ անհաղորդ լինենք, մենք չիմանանք, մենք չօգտագործենք մեր կյանքի մեջ, մենք շատ թշվառ ու խեղճ կլինենք։ Ոնց որ դու իմանաս մի հսկա առելի ժառանգություն ունես, բայց ընդաս ցեխերի մեջ քջուճ ես անում, թե տեսնես ինչ նոր բան կարաս քեզ վերագրես։ Այնինչ դու հսկա մի հարստության տեր մարդ ես։ Ուրեմն շատ խանչելի է այս բանը, սիրելիներ։ Եվ անգամ Հիսուսն էլ, տեսեք, ինքը ինչ էր անում, ասում է, ամեն օր տաճար էր գնում աղոթելու։ Ասում էր, հիմ հոր տունը աղոթքի տունը։ Եվ այսօր այս մեր տաճարները, մեր եկեղեցիները, սիրելիներ, որտեղ մենք ամեն կիրակի գնում ենք պատարագի մասնակցելու, Աստծուն պաշտելու, հիշենք, սա մեր հոր տունն է, սա մեր աղոթքի տունն է, սիրելիներ։ Բացի այդ, մենք միշտ ամեն անգամ հավաքվում ենք այստեղ, չէ՞, եւ այստեղ էլ Աստծո խոսքը կարդալով պաշտում ենք մեր Տիրոջը։ Սա նույնպես Աստծուն հաճելի մի բան է, որովհետեւ Աստված սրբերի բազմության մեջ է բնակվում։ Երբեմն մարդիկ ասում են, չենք հասկանում, դուք ոնց որ մի քիչ ուրիշ լինեք եւ եկեղեցի եք գնում եւ առանձին եք հավաքվում, այտենց բան կարելի է, այ Եվ ավետարանն այս բանը ասում, եւ մեր մայր եկեղեցու յուրաքանչյուր հավատացյալ, սա իր իրավունքն է, որ ինքը ամեն անգամ ավետարանը կարդա, աղոթի, պաշտի, վկայի մարդկանց։ Սա մեր յուրաքանչյուրի պարտքն է։ Ես ուզում եմ հիշացնել մկրտության մեր ուխտը։ Ինչ է ասում, սիրելիներ, 4 բան։ Մկրտվելով ես ու դու արդարանում ենք։ Մկրտվելով մենք սրբվում ենք։ Մկրտվելով մենք ազատվում ենք դևերից, սատանայի ամեն տեսակ զորությունից։ Եվ այս բանը, այս 3 կարևոր բաները Աստված է մեր կյանքի հետ անում։ Եվ մեկ բան Աստված ասում է, որ դու պետք է սկսես անել։ Ինչն է։ Ծառայել Աստծուն։ Մայր եկեղեցու մկրտության ավազանից ծնված ամեն մի հայորդի, ամեն մի քրիստոնյա իր սրբազան պարտքն է ծառայի մայր եկեղեցու մեջ։ Ո՞նց ծառայել։ Եվ եկեղեցին, գիտեք, կազմված է 2 մասից։ Եկեղեցու մեջ կա նվիրապետական կարգը, որ դրնապանից մինչև կաթողիկոս էս բոլոր կոչումներն է, եւ սրանք են մարդիկ են, ովքեր ձեռնադրությամբ հասնում են այս վիճակների մեջ,
Եվ մյուս մասը մենք ենք սիրելիներ, այսինքն աշխարական հավատացյալները, ոչ թե աշխարհիկ, այլ աշխարական, այսինքն մարդիկ, որոնք ձեռնադրված չեն, բայց իրենք հավատում են Աստծուն, հավատարիմ են Մայր Եկեղեցու դավանանքին, վարդապետությանը, սրբալույս ավանդությանը, ամեն ինչին, կանգնած են, աջակցում են Եկեղեցուն և հավատարիմ գնում են առաջ. Սա մենք ենք սիրելիներ, ձգտում ենք այսպիսի մարդիկ լինեն, այսպիսի հավատացյալներ լինեն. Եվ Քրիստոսի եկեղեցին սիրելիներ, դարձյալ երկու գլխավոր մասերից է կազմված. Առաջին մասը սրանք հաղթանակած եկեղեցի են կոչվում. Ովքեր են այս հաղթանակած եկեղեցու անդամները? Սրանք են քրիստոնյաներն են, այն սրբերն են, որոնք հանուն հավատի, որոնք Աստծուն հավատալով ի Քրիստոս ննջել են, և հիմա երկնքում բարեխոս են մեզ համար։ Եվ Պողոս առաքյալն էլ ինչ է ասում խոսքի մեջ, ասում է, մենք, որ այսքան շատ վկաների բազմությամբ, որ այդ վկաները այսպես աչքերը չռած նայում են մեզ, տեսեք, առաքյալը չի ասում այդ մարդիկ չկան։ Աստված ինքը հայտնվելով իրա շատ սրբերի ասում է, ես Իսահակի, Հակոբի Աստվածն եմ, ես մեռելների Աստվածը չեմ։ Ուզում է ասի, որ հիշեք, մարդը, որ մահանում է, չի մահանում։ Քրիստոսը այդ աղջկան, երբ որ կենդանություն է տալիս, ասում է, մի լացեք, ինքը մեռած չի, ինքը քնած է։ Աստծո համար մենք ննջած ենք, սիրելիներ։ Եվ այդ սրբերը, որոնք երկնքում են, սա Քրիստոսի տիեզերական եկեղեցու հաղթական եկեղեցին է։ Եվ մյուս մասը Քրիստոսի եկեղեցու, սա մենք ենք, այստեղ նստածներս և ամբողջ աշխարհի մեջ եղող Քրիստոսին հավատացողները, որոնք կոչվում են պատերազմող եկեղեցի։ Ինչ է նշանակում պատերազմող, մարտնչող? Այսինքն մենք ամեն օր պետք է ինչ անենք, Քրիստոսի խաչը վերցրած, մեր անձերը ուրացած, Քրիստոսի հետևից քայլենք և պատերազմենք մեղքի դեմ, չարի դեմ, սատանայի դեմ, այս աշխարհի չար համակարգի դեմ, սիրելիներ։ Ուրեմն սքանչելի բան է անում Աստված, հաղթանակած եկեղեցին երկնքից միշտ բարեխոսա, և մենք էլ Քրիստոսին խնդրելով, մենք էլ այդ սրբերի բարեխոսությանը խնդրելով, սիրելիներ, մենք կարողանում ենք հաղթող լինենք Աստծո զորությամբ։ Մարդիկ կան ասում են, ինչ կարիք կա, դուք բարեխոսում եք, այդ ինչ նոր բան է, չէ՞, որ Ավետարանում ասում է, կա մեկ միջնորդ և բարեխոս Հիսուս Քրիստոս արդարը։ Այո, Ավետարանը շատ ճիշտ է ասում, և մենք էլ չենք խառնում այս բաները։ Քրիստոսի աստվածային բարեխոսությունը, Քրիստոսի աստվածային միջնորդությունը մարդկային բարեխոսությունից և միջնորդությունից տարբեր բաներ է, սիրելիներ։ Մենք չշփոթենք այս երկու բանը։ Աստված ամբողջ աշխարհի համար է խաչվել, իր կյանքը դրել, արյուն է թափել, հաշտեցրել է մեզ Աստծոյ, ոչ մի մարդ չի կարա այս բանը անել, միայն Քրիստոսն արել, բայց մարդկային բարեխոսությունը ուրիշը։ Այդ ոնց է երկրի վրա, ես այս հիվանդ եմ լինում, նաև Ավետարանն ասում, ասում է, գնացեք, արդարի աղոթքը լավ է։ Այդ ոնց է, ես ասում եմ, քուր ջան, եղբայր ջան, իմ համար աղոթի։ Այդ նույն քույրը գնում է երկինք ավելի լավ վիճակա, չեմ կարա իրան ասեմ աղոթի։ Պողոս առաքյալը մինչև հիմա Ավետարանը կարդալով ասում է, եղբայրներ, իմ համար աղոթեք։ Ես դնեմ ասեմ, այս մասը սխալ է գրած, Պողոսը մեռե գնացել է, կարիք չկա իրա բարեխոսությունը խնդրեմ, հա, սենց պիտի մտածեք, ոչ, ընդհակառակը, մենք պիտի միշտ խնդրենք բարեխոսությունը այդ սրբերի։ Մանավան Մայր Եկեղեցին միշտ ասում է, որ օր այդ սրբի տոննա, ցանկալի այդ սրբի բարեխոսությունը շատ խնդրեք։ Շատ կարևոր բան է, սիրելիներ, որպես հայ առաքելական եկեղեցու զավակներ, հայ եկեղեցին գտնում է, որ ինքը հանդիսանում է Քրիստոսի տիեզերական եկեղեցու մի փոքր մասնիկը։ Ուրեմն մենք, որպես տեղային եկեղեցի, մենք կազմում ենք Քրիստոսի տիեզերական, ընդհանրական եկեղեցու մի փոքր մասնիկը, սիրելիներ։ Երկրորդ բանը, որ ուզում եմ շեշտել, սա հետևյալն է, որպես Քրիստոսի եկեղեցի մենք կարևոր ֆունկցիա ունենք, կարևոր գործ ունենք, սիրելիներ, որն է Քրիստոսի եկեղեցու պարտականությունը, ֆունկցիան, մի քանի բան, սիրելիներ, առաջինը, ճանաչել ստեղծող Աստծուն, մենք ամեն մեկս դարձի եկանք, ճանաչեցինք Հիսուս Քրիստոսին և ընդունեցինք մեր սրտի մեջ։
Երկրորդ կարևոր դերը նշանակությունը բարի լուրը աստծուց ստացած բարի լուրը պահել մեր սրտի մեջ եւ երրորդ կարևոր նշանակությունը պահելով մեր կյանքի մեջ իր առելով կարողանանք այդ բարի լուրը փոխանցենք մյուս սերնդի փոխանցենք նորադարձներին փոխանցենք այն հոգիներին ովքեր աստծո կարիք ունեն ուրեմն քրիստոսի եկեղեցու սիրելիներ կարևոր նշանակությունը ֆունկցիան այստեղ նստածներից կարևոր նշանակությունը սա է որ մենք աստծո բարի լուրը վերցնենք աստծուց մեր կյանքի մեջ պահենք մեր կյանքի մեջ օգտագործենք կիրառենք գործնականում եւ փոխանցենք մյուս մարդկանց սա քրիստոսի եկեղեցու հիմնական ֆունկցիան է շատ եմ լսել քուր եղբայրներից որ ասում են ախ այնքան կուզեի որ ապաշխարեցի դարձի եկա այդ ժամանակ աստված ինձ տաներ բրծնեի չմնա երկրի վրա սաղս էլ ուզում ենք գնանք լավ է երևի թե որոշներս առանց հասկանալու ենք ուզում գնանք որոշներս հասկանալով բայց աստված երբ որ եկավ եկեղեցին հիմնեց ինքը հաստատեց որ քրիստոնյաները, որ հավատացյալները միշտ համախմբվեն եկեղեցին, կարծես թե կյանքի դարբնոց, մեզ կրթի, պահպանի, դաստիարակի, մեզ զորացնի, որ մենք կարողանանք աշխարհի մեջ հաղթողներ լինել։ Թե չէ այդպես լինել, Աստված չէր հաստատի եկեղեցին, ով ապաշխարեր դարձի գար, կտավեր երկին։ Ուրեմն Աստված թողել է եկեղեցին հաստատել եւ եկեղեցին կարևոր գործ ունի սիրելիներ, այստեղ երկրի վրա անելու։ Մի քանի եզրերեր կա, որ կուզեմ ճշտենք, որ շատ անգամ երբեմն մենք որպես քրիստոնյաներ շփոթում ենք հաճախակի։ Եկեղեցին բառը երբեմն մենք ասում ենք տաճար, չէ՞։ Ինչ հա տաճարը, սիրելիներ։ Տաճարը որևէ քրոնի պաշտամունքային շինությունը։ Առաջի բանը, երբ որ լսում ենք տաճար, օրինակ ասում ենք մայր տաճար, չէ՞։ Էջմիածինը մայր տաճարը Եվ այդ աթորը, հա, հավատքի աթորը, որովհետև այդտեղից է սկսվել մեր հավատքը։ Ինչ էիք ասում մայր, որ այդտեղից է ծնունդը առել, մեր հավատքը փոխանցվել։ Այս վերջերս շատ սրտի ցավով լսեցի մի լուր, որ Գառնիի տաճարը արդեն կոչվում է մայր տաճար։ Այսինքն հեթանոսության սկիզբը այդտեղից նորից պետքա սկսվի, բայց Աստված թող մեզ ողորմություն անի, որ Այս բանը չկատարվի մեր ազգի մեջ, մենք նորից չդառնանք հեթանոսներ, թեպետ ամեն մի նշուլները տեսնում ենք, որ վազում են շատ արագ տեմպերով հեթանոսությանը։ Այսինքն քրիստոնեությունը այլևս հետաքրքիր չի մարդկանց, քրիստոնեությունը այլևս կարծես թե իր արժեքը չունի եւ մարդիկ նոր բաներ են փնտրում կյանքի մեջ։ Նոր վարդապետներ են իրանց դիզում, իրանց սրտի ուզած խոսքերն են ուզում լսել եւ այտենց մարդկանց էլ կհավաքեն։ Բայց Քրիստոսի ճշմարիտ ավետարանը երբեք չի փոխվում։ Քրիստոսը նույնն է երեկ, այսօր եւ հավիտյան։ Եվ ճշմարիտ խոսքը, ով որ կարիք ունի լսելու, ով որ փնտրում է անպայման Սուրբ Հոգի Աստվածը հայտնելու է այդ մարդուն։ Երկրորդ բանը, որ ասում են եկեղեցի, սա քրիստոնեական տաճարն է, աղոթատունը, հա, ոնց որ ասեցինք, մենք գնում ենք մեր հոր տունը, աղոթքի տունը, սա այդ տունն է։ Այս վերջերս տեսնում եք, շատ եկեղեցիներ է կառուցվում, փառք Աստծո այս բանի համար։ Բայց առաջ ո՞նց է եղել։ Մարդիկ սկզբից կառուցել են իրանց սրտի եկեղեցին։ Հավատքով են կառուցել, երբ որ իրանց կյանքի մեջ եկեղեցին կառուցվել է, մարդիկ սկսել են շատ դիտան գործեր անել։ Օրինակ, ինչքան արտասահմանից հյուրեր են գալիս, անհնար է, որ չտանեն Գեղարդի վանքը։ Եվ մարդը մտնում է ներս, տեսնում է մի քարից փորած մի հսկա շինություն եւ զարմանում են այ քեզ բան գիտեք ես մեկ-մեկ ինձ դնում եմ այդ վարպետի տեղու ասում եմ լավ ինչքան պտի ես այս քարը քանդեմ որ այս տարածքը մեծացնեմ համբերությունս չի հերիքում մտքով եմ էլ այդ բանը անում հələ գործնական բան չեմ արել բայց դուք նայեք այդ մարդկանց հավատքը ինչ աշճանի աստուն սիրելով այդ ժամանակ եկեղեցիները քրիստոնյաներն են կառուցել մեծամասամբ աղոթքով հավատքով հիմա նայեմ ես Քեսի շատ անաստված մարդիկ են։ Մեկ է այնes բաներ ես լսում, այնes բաներ են անում, չեմ էլ ուզում արադառնամ, բայց ցավ ասա։ Մարդիկ կառուցելով իրանց սրտի տաճարը, անցել են նյութեղեն տաճարի կառուցմանը։ Երկրորդ իմաստը լսել եք, որ երբեմն եկեղեցին շփոթում են այս եզրի հետ, սա մատուր կոչեցյալն է։ Ինչ է մատուրը։
Դա փոքրիկ աղոթարաններ է, որ կառուցվում է իր չափերով, փոքրաց ավել եկեղեցու նման, հա, ոնց որ նույն եկեղեցու փոքրիկ մի մասը, եւ սրա անունը ժողովուրդը դնում է մատուր, կամ ասում ենք մատուր։ Երբեմն գյուղերում կամ տարբեր տեղեր մարդիկ որ ուխտի են գնում, ասում են, «Այսինչ մատուրը գնանք մի հատ մոն վառեն, գնանք մի հատ աղոթ քանեն»։ Դրանք փոքրիկ սրբա տեղեր են։ Եվ մեր ժողովրդի մեջ շատ երկյուղած էին անդրադարձ անում այս մատուրներին։ Այս վերջերս դուք լավ գիտեք, աշտարակում, երբ որ այդ մի քահանա եղավ, որ աղոթքեր անում եւ մարդկանց մեջից տեղեր էին հելնում, մի աղջիկ կար, որ իրա եղբայրներին տեսիլքով այդպես երազով բան էր տրվել, որ իբր տունը պետք է հողամասը մեծացնեն, ինչ ճիշտ այդ մասում, որտեղ սրբատեղ ա եղել, փոքրիկ մատուռ այդպես բան, որ ասել ա ձեր չտակ, չքանդեք այդ սրբի այդ հատվածը, չէին լսել, արել էին, քանդել էին, եւ այդպես ծանր մեղքի մեջ էր իրանց քույրը, իրանց ընտանիքը հայտնվել, եւ ես էլ իրոք մեր մեծերը պատմում են, ասում են, աման, չգնա, հանգարծը տեղ քար չգցե, կեղտոտ չպահեք, ու մեր մեջ մի ձևի երկյուղ կար, որ էտի աստուն ա պատկանում, մարդը իրավունք չունի կպնի։ Այսօր շատ մարդիկ անսուրբ են մոտենում, հա, այդ քարի կտորը ինչա որ, այդ քարի կտորը քար ա քո համար մնալու։ Բայց եթե մարդը հավատում ա, մեզ ասում են, առաքելական եկեղեցու զավակները մի քիչ լավ ավետարանը չեն հասկանում, գնում եկեղեցու դուռը պաչում են, քարը պաչում են, ես էլ ասում եմ, ավետարանում ինչ գրած ա, այդ են կանում։ Ավետարանում գրած ա, Հիսուս ասում ա, ես եմ դուռը, ես որ այդ եկեղեցու դուռը պաչում եմ, ոչ թե այդ փեդի կտորն եմ պաչում, այլ ես հավատքով պաչում եմ Հիսուսին։ Ես որ գնում խաչքարն եմ համբյուրում, եւ ես հավատքով համբյուրում եմ Քրիստոսի խաչը, որովհետեւ մայր եկեղեցին խաչն ու խաչալը նույնացնում է։ Ասում ա զոհասեղանը սրբում ա զոհը։ Խաչը զոհասեղանն էր, որի վրա Քրիստոս արյուն թափեց, սիրելիներ, եւ այդ խաչը մահվան գործիք էր, դարձավ հաղթության նշան, դարձավ հաղթության գործիք մեր քրիստոնյաներիս համար, սիրելիներ։ Եվ սա հավատքով ենք այս բանին մոտենում։ Ավետարան ասում է, ինչը որ հավատքով չի, ինչ է, մեղքա։ Ուզում ես դու դուռը մի պաչի, հավատքով մի բան չարի, մեղքա քո համար։ Ես էլ այդպես եմ ասում, ավետարանն է ասում, բա ո՞նց հասկանան։ Ուրեմն մենք չպետք է գնանք ծայրահեղության։ Մեր մեծերը շատ բան չեն իմացել Աստծո խոսքից, բայց եկեղեցի գնալուց միշտ երկյուղած են մտել, եկեղեցի գնալուց միշտ չոքած են գնացել Աստծո առաջ։ Մայրս պատմում էր, որ մեր գյուղում մի գյուղացու ոչխարներ այդպես կորում են, եւ ձմեռով էլ չեն կարողանում սարերը բարձնել, հովիվը իշնում ա, ոչխարները կորած, ասում են, դե գայլերը կերած կլինի։ Գալիս ա գարունը, բարձանում են այդ սարալանջով այդ եկեղեցին, գնում են այդ մատուռի մոտ, տեսնում են ինչ, ոչխարները եկեղեցու բակում արդեն շատացած, գառնուկներ հանած, ասում են, «Այ քեզ հրաշ»։ Ու մեր գյուղի մեծերը միշտ ասում են, ինչը Աստուն ա պատկանում, այն ինչը Աստված պահում ա, երբեք մարդը չպիտի ձերտա, չպիտի վնասի։ Մի մարդ կար եկեղեցու մեջ, խոնարհված եկեղեցի էր, խոնարհված, այսինքն կիսափլված, եկեղեցու մեջ ծառ էր աճել, գնաց այդ ծառը կտրե, տարև առել էր, ամբողջ ճանապարհին ինքը տես ծանր վիճակների մեջ էր, չէր կարող քայլել, նոր մատավ էր արել, ծնկաչոք տարել են այս մարդուն այդ եկեղեցին, որ ոտերը բացվել էր, թող մեկ ինձ բացատրի, ինչ ասա, ես չգիտեմ, բայց այն ինչը որ Աստուն ա պատկանում, ես իրավունք չունեմ վերանբացեմ, իրավունք չունեմ ասեմ, այս սխալը, սա ճիշտ է։ Հավատքի մեջ բաներ կա, որ մեր խելքի բանը չի, սա սրտի բան է, սա հավատքի բան ա, սիրելիներ։ Եվ չորրորդ բանը, որ մենք երբեմն շփոթում ենք, ասում ենք եկեղեցի, սա վանք հասկացողությունն է։ Ինչ ա վանքը։ Վանքը սա մի տեղ ա, որտեղ վանքի մեջ կա եւ եկեղեցի առանձին, եւ աղոթատեղ, եւ մատուռ կարա լինի, չէ՞, վանական ծառայությունները որտեղ կային, մի քանի համալիրներ ունի։ Էջմիածինը նաեւ վանք ենք, չէ՞ ասում, որովհետեւ այդտեղ ճեմարանն ա, այդտեղ տարբեր շինություններ կա, չէ՞, գրադարանն ա եւ այլն։ Ուրեմն այս եզրերը տաճար, եկեղեցի, մատուռ, վանք, ես խնդրում եմ, որ մենք այս բաներին հասկանանք ընկալումով, գիտակցենք եւ չշփոթենք, հա, այս եզրերը իրար հետ։ Ուրեմն, սիրելիներ, ես կուզեմ ամփոփելով վերջացնենք, դարձյալ վերհիշենք մեր այսօրվա մի փոքր ասվածը։ Երեք կարևոր նշանակություն, եկեղեցի բառի տակ հասկանում ենք երեք բան։ Առաջինը,
Սա քրիստոնյաների համախմբությունն է։ Որտեղ էլ մենք հավաքվենք, ասում է, երկու-երեք հոգի իմ անունով հավաքվեն, ես այնտեղ եմ իրենց մեջ, սիրելիներ։ Սա եկեղեցու առաջին նշանակությունն է։ Երկրորդը, ասում է, դու Սուրբ Հոգու տաճար ես։ Դու մարդ անհատը, մարդ անձը ինքը հանդիսանում է Սուրբ Հոգու տաճար, որովհետև Սուրբ Հոգի Աստվածը մեր մեջ է բնակվում։ Երրորդ բանը սա աղոթքի տունն է, սիրելիներ։ Մեր աղոթքի տունը, քարե շինությունը, որտեղ մենք գնում ենք եւ Աստծո հատուկ մի ներկայությունը կա, որը նաեւ նոր ուխտի տաճարն է, որտեղ մենք հավաքվում ենք Տիրոջը պաշտելու, մեծարելու եւ մեր Տերու Փրկիչ Հիսուս Քրիստոսի հետ հաղորդ լինելու։ Ուրեմն եթե մի հայորդի դեմ է խոսում մայր եկեղեցու որևիցե մի բանին, դեմ է գնում մայր եկեղեցուն, մենք պետք է այդ մարդուց զգուշ լինենք։ Այդ մարդը կամ չի հասկանում, կամ էլ իրա հոգևոր աշճան այս մակարդակի վրա, մենք չպիտի վատ լինենք, պետք է հանգիստ խաղաղ այդ մարդկանց բացատրենք, որ այդ մարդը եզրերը չշփոթի, հասկանա եւ փորձի ճիշտը ապրել, սիրելիներ։ Ուրեմն Տերը թող օրհնի մեզ, զորացնի, եւ ամենակարևորը ես կուզեմ, որ սիրելիներ, ոնց որ այսօր շողակաթն այդ շողն է կաթացել, ճիշտ իրոք թող այդ շողը մեր սրտի մեջ էլ կաթա, որ մենք կարողանանք Քրիստոսի համար իրոք սուրբ տաճարներ լինենք, սուրբ խորաններ լինենք եւ Աստծո լույսը տարածողներ, եւ ամենակարևորը սիրելիներ, Քրիստոսի բարի լուրը, ավետարանը, խաղաղության այս լուրը մենք կարողանանք Աստծուց ճիշտ վերցնել, մեր մեջ պահպանել, կրել եւ փոխանցել ուրիշներին։ Սա մեր կարևոր ֆունկցիան է, սիրելիներ։ Մեր երկրի վրա տեղի ունեցող, երկրի վրա կատարվող ամենակարևոր հարցերից մեկն է։ Տերը թող օրհնի մեզ, զորացնի մեզ, մեր մայր աթոռը թող հաստատ պահի, սիրելիներ, մանավանդ մեր բոլորիս քրիստոնյաներիս թող Աստված օրհնությամբ իր հայտնությունով, իր լույսով գա եւ մեր սրտերը ողողի իր անվան ու փառքի համար։ Փառք օրը, որդուն եւ Սուրբ Հոգու։ Ամեն։